Ես հատուկ եկել եմ եկեղեցու տարածք, մենք հիմա գտնվում ենք Սուրբ Աննա եկեղեցու բակում, Երևանի կենտրոնում։ Հենց այն նպատակով, որպեսզի հիմնականում ինձ հանդիպեն մարդիկ, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, աղանդավորներ չեն, անտարբերներ չեն, եւ քանի որ եկեղեցում կա արդեն մի քանի կարծիք, տեսնենք հոտի մեջ մարդիկ ինչ կարծիքներ ունեն։ Այս պահին այստեղ սպասվում են միջոցառումներ։ Կներեք, դուք միջոցառումների հյուրերից եք, թե ուղղակի եկեղեցու հետևորդ եք։ Ես Ռազդանի Սուրբ Աստվածածին եկեղեցու դպիր եմ, ծառայում։ Դպիր եք, շատ ավելի լավ, ես պետք է զրուցեմ ձեզ հետ։ Եվ ինչպես է ձեր հոտը վերաբերվում այս պառակտվածությանը։ Նախ դուք պառակտման որ կողմում եք ձեզ զգում։ Աստծո կողմում աղոթքով, միայն աղոթքով։ Գիտեք, այսօր հասկանալի չէ Աստծո կողմում ասելը, որովհետև այդ պառակտված կողմերից յուրաքանչյուրը ասում է, որ ինքը Աստծո կողմում է։ Եվ նույնիսկ կարելի է հավատալ, որ նրանք երկուսն էլ Աստծո կողմում են իրենց համարում։ Եվ պետք է ուրեմն հասկանալ, դուք այդ երկու կողմերից որ կողմում եք։ Երեկվա վարչապետի ընդունած եպիսկոպոսների, արքիեպիսկոպոսների հետ եք համախոհ, թե շարունակում եք մնալ հայ առաքելական եկեղեցու։ Իրենք օծված հոգևորականներ են, եւ ես ինձ երբեք իրավունք չեմ կարող վերապահել իրենց գործողությունները որակելու։ Տերը թող պահպանի հայոց եկեղեցին, Տերը թող զորավիք լինի մեր գաղափար հայրապետին եւ մեր հոգևոր դասին իմաստություն տա, զղջումով եւ խաղաղությամբ մոտենալու այս խնդիրներին։ Դուք դպիր եք։ Այո։ Դուք տեսել եք, որ օրինակ կարգալույց քահանան անում է պատարակ։ Դա օրինակ դուք իրավունք վերապահում եք ձեզ կարգալույց քահանայի կատարած պատարակին գնահատական տալու։ Իրավունք չեմ վերապահում, բայց չեմ էլ ողջունում, որտեղ եկեղեցու կանոնը ամենաբարձրն է եւ եկեղեցու մեր սուրբ հայրերի դրած օրենքները ամենակատարյալն են եւ պետք է անպայման իրագործվեն։ Շատ լավ, այսինքն դուք նաև դեմ եք զեղչելուն հայրապետի անունը վեհափառի։ Բնականաբար։ Շատ լավ, դուք գիտեք, որ այդ ժամերգույթի պատարակների ժամանակ դպիրի պաշտոնը կատարում են մարդիկ, ովքեր ուղղակի փողոցից եկել են եւ մասնակցում են։ Դուք որպես տարիներով այդ գործին ձեզ նվիրած մարդ, ինչպես եք դրան վերաբերվում։ Դպրության մեջ մի կարգ կա, զգեստավոր է կոչվում, որը շատ չի օգտագործվում, իրենք էլ քահանայի թույլատվությամբ կարող են մասնակցել պատարակին, մինչև դպրության տվչություն ունենան։ Նորմալ եք համարում։ Թույլ տվեք ես հարցին չպատասխանեմ։ Նորմալ եմ համարում, երբ որ զգեստավորը կամ դպիրը ինքը խորը հավատքի տեր մարդ է։ Շնորհակալ եմ ձեր պատասխանների համար, իրոք դրանք այնպիսին էին, որ օրինակ ես հիմա չեմ կարող հստակ պատկերացնել, թե ձեր համակրանքը պառակտված օծյալներից որ խմբի կողմում է եւ դա թող մնա ձեր մեջ, գուցե հետո ավելի հստակ դուք դա կներկայացնեք։ Իմ Աստծուց տրված պատգամը, ինձ տրված պատգամը միայն աղոթել եւ համբերությամբ սպասել Տիրոջ կամքին։ Շատ լավ։ Տիրոջ կամքին ենք սպասում եւ միաժամանակ կյանքը շարունակվում է։ Հիմա նայենք այս գեղեցիկ արարողությունը աղավնիներով, խաղաղությամբ եւ համբերություն բոլորին։ Այն հարցին ինչպես եք վերաբերում այս եկեղեցու պառակտվածությանը։ Մի մասը երեք վարչապետի մոտ հյուր էր, մի մասը դեմ է դրան։ Որպես հոտի անդամ, ինչ կարծիքի եք այդ հովապետների մասին։ Կները կարող եմ խնդրել չպատասխանել հարցին, որտեղ ոչ էմոցիոնալ չեմ կարող։ Էմոցիոնալ եղեք, գուցե չի կարելի է մեր օրերում։ Իմ ներսին թող դա մնա, չեմ ուզում ներկայիս կառավարության անունը շոշափել, չեմ ուզում նրանց ինչ որ ձև կապել եկեղեցու հետ։ Այսքանը կարող եմ սրբավայր է ուղղակի ու ես չեմ ուզում որևէ նման այդ, չգիտեմ, հակամարտկային, հակաքրիստոնեական շատ ցածր, շատ դառը երևույթը կապել մեր եկեղեցու հետ։ Անգամ նրանց անունը չեմ ուզում տալ եւ հիշատակել այս սրբավայրում։ Կներեք, մերսի շատ։ Այս կյանքը շարունակվում է։ Եկեղեցին շարունակում է իր կարևոր դերը ունենալ յուրաքանչյուր հայկական ընտանիքի կյանքում։
Ես խուսափում եմ նկարել մարդկանց, ովքեր չեն ուզում երևալ, բայց խոսել, եթե ուզում են, խնդրեմ ասեք, ձեր կարծիքը պարակտված է արդյոք եկեղեցին։ Կարծում եմ այո, պարակտված է, այո։ Երբ դա զգացիք, որ այդ արդեն պարակտված համարենք։ Ես դժվարանում եմ ասել, ես այդպես խորը չեմ ուսումնասիրել, բայց այն որ մեր եկեղեցում վաղուց խնդիրներ կան եւ ոչ բոլոր քահանաներն են իրոք ծառայում իրենց կոչմանը, ես դա շատ վաղուց եմ նկատել։ Հիմա գոհ եք, որ որոշել են արդեն ծառայել իրենց կոչմանը, գնացել են Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել են եւ այսպես նրանց մեղքերը ներված են, նրանք արդեն մաքրում են եկեղեցին միասին։ Դա ոչ մի կապ չունի մաքրվելու հետ, ոչ մի կապ չունի իրենց կոչման հետ։ Իրենք ուղղակի ապահովում են իրենց տեղը, իրենց պաշտոնը, իրենց աթոռը եւ իրենց ունեցվածքը, որը որ ձեռքաբերվել այս անկախացումից հետո։ Մի մասը հայտարարություն է արել իրենց ծառայակից եղբորը կարգալույծ անելու պահանջ է ներկայացրել եւ գնացել է հանդիպել մարդուն, ով իրենց հայրապետին կոչում է աշխարհի կանոնով։ Չզարմացամ։ Իրենց հետաքրքրում է ոչ թե արդարությունը, անաչառ ինչ-որ հետաքրքրությունը, այլ միայն իրենց փողը եւ իրենց օգուտը։ Իրենք առաջնորդվում են միայն անձնական շահով, միայն։ Այնպես որ ես չզարմացա։ Վախենում եմ թիրախավորվի Միքայել Սրբազանը, բայց ասեմ, կարող եք դա չգրել ձեր հոդվածում։ Ես իրեն եմ տեսնում որպես ամենայն հայոց կաթողիկոս, որտեղ ես իրեն եմ հավատում։ Շատ լավ։ Իսկ մնացած սրբազաններին Ստատական համակարգը իրեն չի հավատում եւ ահա ինքը գտնվում է ազատազրկման մեջ։ Շնորհակալ եմ եւ ես ձեզ չեմ ցույց տա ձեր դեմքը եւ ձեր ձայնը կհնչի միայն։ Ուսեմ մոտենանք նաեւ այս կնոջը, բարև ձեզ։ Կարող եմ ձեր կարծիքը հարցնել հայ առաքելական Սուրբ եկեղեցու մասին եմ հարցնում։ Պարակտված է ձեր կարծիքով, թե նորմալ գործընթացներ են, մաքրման գործընթացներ են, ինչ է սա։ Ասա չի ուզում նկարահել։ Ինչու։ Ախր ոչ ոք չի ուզում, չէ՞ որ մենք պետք է մարդիկ պետք է լսեն մեր ավակսերն։ Լավ վիճակ չի, չգիտեմ ներքին վիճակը։ Ինչ առումով լավը չի վիճակը, ինչ առումով։ Ինչքան աղմուկ է, չգիտեմ, դատապարտեն, չգիտեմ, ներ վիճակում են, ինձ դուր չի գալիս։ Բայց երբ դուք եք չի տարբեր բաներ լսել եկեղեցականների մասին, լսած կլինեք էլի։ Պատկերացրի չի, քան հստակ տեղեկություն չունեմ։ Բայց Եվ ցանկալի չէ, կուզեի նայի անդոր դիրեր, միա համախմբված էլի եւ եկեղեցու եւ պետականություն միասին, ասես անջատ չլինեն, ասում են անջատիկ որ։ Եվ ով արեց այդ պարակտումը ձեր կարծիքով, եկեղեցին թե իշխանությունը։ Չեմ կարող ասել, Ինչ կարող եք այդ ամենայնիվ։ Դժվարանում եմ, եթե հստակ չգիտեմ դժվար պատասխանել։ Այսօր ես երկար քայլեցի Երևանի փողոցներում, բայց ինձ չհաջողվեց բազմակարծություն ապահովել հաղորդման մեջ, որովհետև մարդիկ, ովքեր ճիշտ են համարում իշխանության քայլերը հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ եւ եկեղեցու դեմ, այդ մարդիկ այսօր խոսել չէին ցանկանում։ Նրանք, ովքեր դա սխալ են համարում, այսօր ավելի ակտիվ էին։ Եվ կարելի է նաեւ երիտասարդներին հարցնել, երիտասարդ դուք հայ առաքելական եկեղեցու հետ որտեք կնքված չեք, չէ՞։ Երիտասարդներից որևէ կարծիք ակնկալել ընդհանրապես հնարավոր չէ, որովհետև երիտասարդները կարծես թե եկեղեցու մասին կարծիք չունեն։ Կարող ես հարց տալ հայ առաքելական Սուրբ եկեղեցու մասին։ Դուք երևի հետևում եք, ինչ է կատարվում։ Երեք վարչապետը մի քանի եպիսկոպոսի էր ընդունել։ Չեմ հետևում, Ինչու՞ բաց եք հետևում։ որտեղ ես իմ կյանքն եմ ապրում։ Ձեր կյանքում կա եկեղեցին ինչ-որ տեղ ունի։ Հա, իհարկե ունի։ Այսինքն երեխային կնքել, ձեր պսակադրություն եւ այլն։ Եվ բայց դուք չեք ուզում իմանալ եկեղեցու շուրջ ինչ է կատարվում։ Լավն է այդ եկեղեցին, վատն է։ Չէ, չեմ ուզում։ Ունեմ կարծիքս, չեմ ուզում ասեմ։ Շատ լավ։ Ինչ ասեիք այդ ամենին։ Շնորհակալ եմ։